100%-ը թափուր տեղերի պատճառը ոչ թե աշխարհագրությունն է բուհերի, այլ կրթության որակը, որին պիտի կարծես թե նախ եւ առաջ ուշադրություն դարձներ կառավարության ղեկավարը, պարոն Ամիրյան։ Մենք հայտնվել ենք շատ երկակի իրավիճակում, ազնիվ լինելով պետք է ասեմ, որ եթե վերանանք մեր իրականությունից, այո, ունենալ ակադեմիական քաղաք շատ լավ բան է, շատ լավ բան է, կարելի է ունենալ իր լողավազաններով, թենիսի կորտերով, չգիտեմ ամեն ինչով, շատ, բայց երբ որ մենք վերցնում ենք մեր ռազմավարությունը եւ տեսնում ենք, որ ռազմավարության մեջ գրված խնդիրներ կան, հա, օրինակ բարձրագույն կրթության ոլորտի խնդիրներից է արդյունավետ կառավարման հավասարակշռված հաշվետվողականության թափանցիկության մեխանիզմների բովանդակային կիրառությունը, խնդիրներից է բուհական ինքնավարության ակադեմիական ազատության ապահովումը, ընդգծել եմ, հա, կրթական ծրագրերում հետազոտական եւ կրթական բաղադրիչները համահունչ չեն, անձնակազմի ծերացումը հիմնականում բնագիտական ոլորտում, ասպիրանտների տպագրությունները միջազգային վարկանիշային պարբերականներում ցածր տոկոս են կազմում, գիտական աստիճանաշնորհման պահանջները վերանայման կարիք ունեն, այս ռազմավարության մեջից դուրս բերված խնդիրներն են։ Հիմա հարցը առաջանում, եթե մենք ծախսենք մի միլիարդ դոլար ու սարքենք աշտարակում աշխարհի ամենալավ կրթական ակադեմիական կենտրոնը, մենք խնդիրները լուծելու ենք, չենք լուծելու։ Դրա համար էի սկզբից ասում, որ երբ որ մենք նայում ենք շարադրված խնդիրներին եւ հետո լսում ենք, որ դրա լուծումը, բարձրագույն կրթության մասին է խոսքը, դրա լուծումը պետք է լինի նոր շենքը, բացարձակապես պարտաճանաչ բարեխիղճ դասախոսները գնում են իրանց աշխատանքը այսօր անում են։ Հիմա ի՞նչ է նշանակում, ով որ չի անում, չի անում։ Հիմա ի՞նչ է նշանակում, եթե եղավ 8-ը բուհ, լավ աշխատող դասախոսը ավելի լավ աշխատելու, վատ աշխատող դասախոսը էլ ավելի վատ աշխատելու, թե լավ աշխատելու։ Տեսեք, վերջի 10 տարվա մեջ այս երկու հետազոտությունն եմ ուղակի բերել, սրանից ավել կան եւս տասնյակ հետազոտություններ, գրածա գիտական աստիճանի աստիճանաշնորհման հարցը, հա, գիտական աստիճանաշնորհման հարցը, որ պիտի փոխվեր, տեխնազուականի հարցը պիտի դառնար, հա, PhD եւ այլն, սա պետք է լուծվեր երևի, եթե չեմ սխալվում, երևի 7-8 տարի առաջ, մինչև այսօր խոսվում է բուհերի ռեկտորների նշանակման մասին, ստեղ նշված է ակադեմիական ազատությունը, ուսանողը բուհում գրում է դիպլոմային աշխատանք, դիպլոմային աշխատանքի հետազոտության համար ընտրում է թեմա, որը վերաբերվում է իրավապաշտպան կազմակերպության ուսումնասիրմանը, ամբյոնի վարիչը հետո իմանում է, ընդվզում է, ոնց կարելի էր սենց թեմա ընտրել, ղեկավարն էլ հետո ասում է, որ ինքը դրա մասին չգիտի, ստեղ գրած է ակադեմիական ազատությունը, բուհի հավատարմագրման, բուհերի հավատարմագրման գործընթացը։ Եթե փորձագետները գնահատում են, չի համապատասխանում ինչ որ մի մասը կետերով, հետո հավատարմագրվում է բուհը։ Եթե մենք 3-4 տարիա չենք կարողանում ընդունենք բարձրագույն կրթության մասին օրենքը, որը որ պիտի ենթադրվում էր, որ ազատականացվի այդ համակարգը, հա, հիմա դիմադրությունում կողմից է, դիմադրությունը մեր կողմից է, թե դիմադրությունը որոշում ընդունողների կողմից է, որ չբաց թողի այդ համակարգը իր ձեռքից։ Այս խնդիրները, եթե մարդ, ում որ գիտական աշխատանքը մեծ հարցական է առաջացնում իր բարեվարքության տեսակետից, հա, իր ազնվության տեսակետից, եթե քննարկվում է հանրորեն ուրեմն գրագողության հարցը, այդ մարդու թեկնածությունը պաշտոնին ի վերջո ավարտվում է պաշտոնի նշանակմամբ,
ինչ կապ ունի նոր քաղաքի կառուցելը այս խնդիրները լուծելու հետ։ Թափուր տեղերը դրանք ինչով են պայմանավորված։ Դրանք պայմանավորված չեն նրանով, որ բուհը վատներ ուսանող դպրոցավարտողները չուզեցին գնան այդ բուհակ։ Ոն ինչով է պայմանավորված նախկինում այդ տեղերի լրացվածը լինելու, որովհետև մի քննության կամ առանց քննության ատեստատի հիմքով ասում են եկեք դարձեք ուսանող, որտեվ այդ ուսանողը ֆինանս էր։ Հիմա ասեցին, չէ, երկու քննություն պիտի հանձնեն պարտադիր, երկու քննությունից դպրոցից չկարողացան գնան հանձնել այդ քննությունները։ Թափուր տեղերը հո նրանով չէ պայմանավորված, մեկը մարդիկ որոշեցին, որ այս բուհերը վատնա, մենք չենք գնում այս բուհերը, չէ։ Եթե մենք ունենք շենքային պայմաններ, այդ շենքային պայմանները բարելավելը, տեխնիկապես հագեցնելը հիմա հնարավոր չի, եթե պետությունը ուզում է ամբողջ ֆինանսական բեռը վերցնի իր վրա, դե թող դասախոսների աշխատավարձները հիմա դարձնի $2000, դպրոցի դասատուի աշխատավարձը դարձնի $1000, տեսնեմ ոնց չի լուծվելու այդ խնդիրը։ Նման ծրագիր կա դերապատկելու, այսինքն հասկանում եք, մենք հիմա շատ լավ գաղափար ենք վերցրել։ Ես այդ ուսանողական ակադեմիական քաղաքը 100 տարի առաջ Երևանում նախագծվել է, ոնց որ ասես պարոն Խաչատրյանը։ Մի հատ նայեք, տեսեք ոնց է գծված եղել Երևանի կենտրոնը, բուհերը ու մնացած բոլորը։ Եթե մենք խոշորացում ենք ուզում անենք, որպեսզի հեշտ կառավարենք, եկեք հասկանանք այդ խոշորացումը նպատակը ո՞րն է։ Ես հիմա կարող եմ ցեղ ասել, որ ինչի ութը բուհ։ Մի բուհա պետք է Երևան Հայաստանի Հանրապետությունում ունենալ։ Ունեմ իմ փաստարկները, կարող եմ ասել, բայց մենք ունենք ճանապարհ ակադեմիական ազատության, մարդը, որը որ ընդվզում է, որ իր ուսանողը գրել է դիպլոմային աշխատանք, ուսումնասիրել է իրավապաշտպան կազմակերպության, որտեվ ինքը համոզված է, որ իրավապաշտպան կազմակերպությունը վատ գործ անում, այդ մարդուն, որ մենք տարանք աշտարակ, ինքը ասել է, վայ վայ վայ, իրավապաշտպան կազմակերպությունը, մարդու իրավունքների ժողովրդավարությունը հրաշալի եւ անհրաժեշտ բան են մեր երկրի համար, մենք այս պրոբլեմները այստեղ նշած, կառավարության նշած պրոբլեմներն են, մենք այս պրոբլեմների լուծումը չենք քննարկում, ստեղ պարոն Խաչատրյանի ասածն է, մենք խորքային իր խնդիրները չենք ուզում հասկանալ, որտեղից է գալիս, ու ասում ենք բուհը որակ չի տալիս։ Մենք որ գնացինք միտեղ կենտրոնացանք, գրագող դիպլոմային աշխատանքը, ավարտական աշխատանքը, ասելու ենք, որ դուք չեք պաշտպանում։ Այսօր, որ դասախոսը պետք է համասարանում իր ամբողջ ծրագիրը գրի, դնի եւ այլն ուսանողներին, ուսանողները պետք է գիրքը կարդան, փոխվելու է։ Իմ կոլեգան, ասեմ ավարտեմ, իմ կոլեգաները ինձ հարց է տալիս, ինքը նոր առաջարկել են սկսել դասավանդել։ Ասում է, Դավիթ, ինչ ես կարծում, շաբաթական 20-ից նյութ ունեմ իմ առարկայով, անգլերեն լեզվով են բոլոր նյութերը, հայերենով չկան այդ քաղաքագիտական նյութերեն, ուսանողները կկարդան, ասում շաբաթական 20-ից անգլերեն չեն կարդա, որտեվ դպրոցից եկել են, իրանք ինչ անգլերենով են եկել, ասում ուրեմն հայերեն փորձի տուր, տես հայերեն կարողանան իրանք շաբաթակ, սա փոխվելու է այդ նոր շենքում։ Հատկապես, որ նաև չի փոխվել իշխանությունների վերաբերմունքը կառավարել